կպատասխանեք Հայաստանի Հանրապետության անկախության եւ ինքնիշխանության մասով։ Ես իրականում կպատասխանեմ որպես քաղաքական ելույթ, քաղաքական կպատասխանեմ, օրինակ Տիկին Վարդանին ես կուզեմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ է, որտեղ մեղրին Հայաստանի Հանրապետությանն է։ Հայաստանի Հանրապետությունը անկախ է, որովհետև չի դարձել ինչ-որ երկրի ծայրագավառ։ Հայաստանի Հանրապետությունը անկախ է, որովհետև Հայաստանի Հանրապետությունն ունի միջազգային ճանաչված սահմաններ։ Եվ Հայաստանի Հանրապետության սահմաններին, որ ասում եք զոհեր տարի կես, 2 տարի զոհ չի լինում, ես մի բան ասեմ, որ այո, Հայաստանի Հանրապետությունը գնում է խաղաղության եւ հասկանում եմ նաեւ ընդդիմության շաքարի բարձրացումը, բայց ինսուլին տվողը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, որը վստահաբար ձեզ չի տալիս։ Այս այդ մասով։ Ես ուզում եմ մի երկու բան ասել երեկվա այստեղ հնչած մտքերից, բայց մինչ այդ ասելս մի երկու ֆրազա կուզեմ հիշել, մեր մեծերն էին ասում է մեկի երեսին թքում ես, մտածում Վարդավառի անձրևն է, կամ աղվեսը նստում մաշած ծառի մաշած քոքով ծառի տակ, հովին գիտի իր պոչի հովնան, բայց այս մասով։ Երեք ինձ ճիշտ ասած անդրադարձել էր Ոմն Աշոտյան, ես ուզում եմ պարոն Սերժիկին ասել, որ կանչի մոտդ քո փայլուն բաներին, բացատրի եւ հետո Աշոտյան արա թող գնան, թե որ մենք ձեր ժամանակել կոնկրետ ես պայքարել եմ ու այնպես չի եղել, որ ոմանց նման սողացել եմ, պայքարել եմ, այն ժամանակ կար մի դրվագ, որ Երևանում հանրահավաք է լինում, դուրս էի գալիս տրից դնում եւ ոստիկաններ կանգնած ժպտալով նայում են դեմքից, ասում են լավ տղեկ, ելեք այդ հանք, մինչեւ հանրահավաքը կավարտվի, այսինքն իրանք այդ բանը բերում հրամցնում են։ Հա, հիմա ասենք բուն թեմային կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հարգելի անդամ Ես մի անդամի տեխնացու ուզում եմ մի բանի վրա մենք ուշադրություն դարձնենք, օրինակ դուք պատկերացնում եք, չէ, ուզում եմ այս հարցին որ գաք, եթե նպատակահարմար գտնեք, պատասխանեք, օրինակ մեկը ծակ կոշիկներով գա ինչ-որ տեղ, 200,000 դրամ ստանա աշխատավարձ, 4 տարի հետո դառնա միլիարդատեր, դա կաշառքա թե չէ։ Օրինակ ես կուզեմ այստեղ մի խնդիր միասին լուծենք, ես ասում եմ, որ մի կուսակցությունը, խմբակցությունը ընտրություններին փողա բաժանել, ստոր շանտղայ է, եթե վստահ եմ ընդդիմությունն էլ է դրա հետ համաձայն, ժողովուրդը իրանք էլ որ ասեն, ժողովրդի հետ մի հատ այս խնդիրը լուծենք, հասկանանք, ժողովուրդը հասկանան այդպես բան եղել է, թե չի եղել, բայց ինչ վերաբերում հա կներեք, այստեղ միտք հնչեց, որ ինչ որ ես պայքարում եմ կուսակցության դեմ, չգիտեմ ինչ, ես որից է կուսակցության դեմ անկեղծ ասած ազնապես չեմ պայքարում ու կոնկրետ չեմ թիրախավորում ինչ-որ կուսակցություն, եթե ինչ-որ հարց լինում է համեմատական տանելու մեր և ընդդիմության կամ խորհրդարանական ընդդիմության կամ արտախորհրդարանական ընդդիմության, ես ասում եմ այն, ինչ որ մտածում եմ ու իմ կյանքում ընդհանրապես ես ասում եմ այն, ինչ որ մտածում եմ։ Հիմա ես մի հատ բան եմ ուզում ստեղից ասել, ով ինչ ցանկանում Հայաստանի Հանրապետությանն ու հայ ժողովրդին, Աստված տա իրիկունն էթա իր տունը տենա։ Լավ բանա ցանկանում, էթա լավ բան տենա, վատ բանա ցանկանում, էթա վատ բան տենա։ Ասում է բանը Առաջնորդի բառապաշարից են այստեղ խոսում, ճիշտ ասած հպարտ եմ, որ իմ առաջնորդը, քաղաքական առաջնորդը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլնա Փաշինյան, ով ունի հարուստ բառապաշար, բայց օրինակ ցավում եմ, որ ընդդիմությունը օրինակ պատկերացնում եք իրենց քաղաքական առաջնորդից բառապաշար վերցնի ու գայս ամբիոնից խոսի։ Ես անկեղծ եմ ասում, եթե մի 2-3% էլ հանրությունն, հասարակությունն ուզում է իրենց ընտրել, էդ էլ չի ընտրի։ Ասում է բանը, հա Պարոն Սերժիկին ուզում ասել հանրապետականի, ասենք, որ այդ տեքստը տալիս ես մարդկանց, ասում ես գնացեք այնտեղից կարդացեք, այստեղ 10 րոպե ժամանակ ունեն, գոնե տեքստը մի քիչ մեծ ու շատ գրեք, որ այդ ժամանակի մեջ էլ տեղավորեն, որ իրենց քաղաքական խոսքն էլ այնպես լինի, կամ գոնե ասեք մի երկու բառ էլ ձեզանից ասեք, թե չէ քաղաքական կշիռից են խոսում, քաշից են խոսում,
ախր այն ժամանակ, որ դու իշխանության էիք, հանրապետականներ, ես այդ ժամանակ էլ քաշ ու կշիռ ունեի, այն որ ձեզ 2015 թվականին ձեր 13 տեխնացուի նորադուսում հաղթում էի, ես այդ կշիռն ունեի, գնացեք ոնց ուզում եք մտածեք, այնց էի հաղթում, որ օրինակ ձեր տեխնացուներից մեկը ձեզ պաշտպանող մարդկանց ով տեխնացուի հետս 5 ձեներ տարել եկել հետս ավականի էր նստել, ես սես կասեմ, իսկ ինչ վերաբերվում է կոռուպցիային ու կոռուպցիայի հանձնաժողովին, ես ուզում եմ ասել, որ մենակ, ճիշտ հանդիմություն ասում եմ, մենակ մեզ եք ստուգում, ուզում եմ, որ մեզ էլ ստուգեք, մեզ, մեր բարեկամներին, ընկերներին, հարևաններին, չգիտեմ, տեսեք ով մեր հետ փող կապակցված է, տեսեք այս ընթացքում հարստացել եք, թե չէ, ու բանը, ասենք, հա, էլի գամ կասեմ հանրապետական ասում բանը, քաղաքական կշիռ, քաղաքական կշիռ ունեիք, իշքան քաղաքական մորքուր, հորքուր, քերուկնի, կարեկակ, միացակ, իրար հետ խփվակ հազիվ մի քանի տոկոս ձայն հավաքեք են մեր ընդունած օրենքով են որ շեմն էինք ցածրացրել, եկաք հայտնվակ ստեղ, հիմա եկել եք ստեղ քաղաքական կշիռից եք խոսում։ Արգելին դիմադիր գործընկերներ, ճիշտ ասած, իմ Այստեղ ելույթ ունենալը այն մարդիկ, որոնք բան են անում, թե վիրավորական է, էսա այնա, ես ասում եմ իմ ելույթներն այստեղ համարժեք է, եթե տեղի ունենում քաղաքական ելույթ, որից մեկը իրեն թույլ չի տա, որից մեկին վիրավորի, բայց եթե տեղի ունենում վիրավորանքների մի շարք, միանշանակ պետք է համապատասխան արձագանք ստանա։ Ասում եմ բանը ընտրությունները, ասում եմ, որ մենք իմպիչմենտ հայտարարենք, գնանք ընտրությունների, ես իմ չհամաձայնության կառավարություն ձևավորենք, չնացը խմեցին եւ ուզում եմ իրենց կոշիկ լզողներին ասել, որ Լևոնի կոշիկները լզեցիք, Քոչարյանինը լզեցիք, Սերժինը լզեցիք, Նիկոլինը լզեցիք, ուղղակի լավ չէիք լզում, ասեցինք ձեզ բանում հրապարակում ռադ անենք աշխատանքից Կամ ստեղից Մինասյան Արծվիկի հարցազրույցի, եթե մեկը մի քիչ առաջ տեսել եք, ստեղ խոսում է, որ ասում է, որ ԿՊ-ն անբարոյական է, սրբապիղծ է, էսա այնա, ուզում եմ Մինասյան Արծվիկին ասել, որ ինքը իր կյանքի ընթացքում միշտ առերեսվել է բարոյականության հետ ու միշտ այդ ընթացքից փախել է, որտեվ ինքը իր կյանքի ողջ ընթացքում բարոյականության հետ ընդհանրապես գործ չունի։ Իսկ ինչ վերաբերվում սրբապղծությանը, սրբապիղծը դուք եք, պարոն Մինասյան, որ ուզում էիք աղոթքից հետո Հայաստանի Հանրապետություն մարդ սպանել։ Էդ ում էիք ուզում սպանել, մեզ ու մեր ընտանիքներին տող գալատ էիք անում, գլուխները պատին էիք տալիս։ Դու էլ շատ պետք է մեծանաք, որ խմբակից դառնաք խումբ, հետո նոր մտածեք մարդկանց սպանելով իշխանության գալու։ Էլ չի ստացվելու Հայաստանի Հանրապետությունում, էլ չեք կարող ղեկավարությանը սպանեք եւ դուք գաք իշխանության։ Ես նույնիսկ հավատում եմ, որ իրենք մի քանի տարի էլ եթե անցնի, հնարավոր է արդարացնեն ու կամ արդարացնող ելույթներ այստեղ ունենան, օրինակ Նայիրի Հունանյանի մասով։ Հետո բանա, սրբապղծությունից է խոսում, ասում է բանա, մենք եկեղեցին, չգիտեմ ինչ, դուք ուր, եկեղեցին ուր, ընդեղ ասում է բանա, մտել են վեհարան, այսօր վարչապետը մի լավ գրառում արավ, ուզում եմ այդ մասին խոսել, այո, եթե հանցագործը ցանկացած տեղ մտնելուց ոստիկանության իրավապահ մարմինների առաջ ոչ մի դուր փակ չի, բայց այն էր ձեր սրբապղծությունը, որ փախել էիք վեհարան, հանցագործություն արել էիք, փախել էիք վեհարան, որպեսզի ձեզ այնտեղից չտանեն։ Ասում է բանա,